Նախ ինչպես գիտեք, այսօր փաստորեն դատավարությունը եւ Վեհապար Հայրապետին եւ Սրբազան հայրերին մեղադրում են իրենց կանոնական լիազորությունների իրականացման հարցում։ Այսինքն պետությունը իդեմս քննչական մարմնի դատախազության եւ դատարանի ներխուժել է եկեղեցու ներքին կյանք։ Սա արգելված է ինչպես օրենքներով, այնպես էլ միջազգային իրավունքով։ Հիմա ինչևից է ունենք այս ամոթալի իրավիճակը, որտեղ մենք այսօր գտնվում ենք։ Այսօրվա դատական նիստի հետ կապված տեղեկացնեմ ինչ տեղի ունեցավ։ Ուրեմն ինչպես գիտեք, սկզբնական փուլում քննարկվում է դատավորի բացարկի եւ ինքնաբացարկի հարցը։ Դատավորը ինքնաբացարկ հայտնեց, հրաժարվեց այս գործը քննելուց, Հակոբ Մանուկյան հրաժարվեց, ըստ էության դատավորը նաև հանդիսացել է փաստաբան, ես այլ մանրամասներ չեմ ներկայացնի, ենք ասեմ ինչ որ նաև հայտնի է, նա հանդիսացել է փաստաբան եւ իր ուսումնառության եւ արտոնագիր տալու ժամանակ արտոնագիրը ես եմ հանձնել, բայց իմ անձնական կարծիքով դա բացարկի հիմք չէր, բայց դատավորը հաշվի առնելով, որ դա կարող է կասկած առաջացնել, դատավորը ինքնաբացարկ հայտնեց։ Ես բոլոր դեպքերում դատավորի այս քայլը ողջունում եմ այն տեսակետից, որ ըստ էության նա հրաժարվեց մաս կազմել այս ամոթալի գործընթացի։ Այս առումով ես ողջունում եմ իր քայլը, չնայած իրավական առումով նաև կարող էր բացարկ չհայտնել, որովհետև բազմաթիվ փաստաբաններ, որոնք ստացել են արտոնագիր, որոնք աշխատում են դատախազ դատավոր, դա որևէ կերպ չի խանգարում, որ իրենք իրենց ծառայական լիազորությունների մեջ կատարեն իրենց պարտականությունները, բայց բոլոր դեպքերում, տեսեք, միայն այն փաստը, որ դատավորը դատելու է ամենայն հայոց կաթողիկոսին, դա արդեն կաշխանդող հանգամանք է։ Դատախազը եկել է նստի։ Այո, դատախազությունից ներկաներ կային, 3 ներկայացուցիչ էին ներկայացել, ներկա էր նաև տուժող Արման Սարոյանը, բայց նրան այստեղով չտեսանք, որ նա մուտք գործեց դատավորի համար նախատեսված դռնից։ Բայց իրավական առումով թույլատրելի է, Ինչը թույլատրելի չէ, մեզ թույլատրել է փաստորեն այդ մարդկանց։ Ինչու են տեղով եկավ, ինչ տեսով այսքան մարդկանց Դուք այդ հարցին ինձ թվում է դուք ավելի լավ պատասխանը կտաք։ Հետագա ընթացակարգը այս գործը մակագրվելու է մեկ այլ դատավորի եւ դատավորը նորից նիստ է հրավիրելու, եթե բացարկի հիմքեր, ինքնաբացարկի հիմքեր չունենա, գործը քննելու է։ Այսքանը։ Մենք ընթացքում էլ առիթ կունենանք այս գործի մանրամասների մասին խոսելու այս ակնհայտ ապօրինի իրադարձությունները ներկայացնելու։ Հիմա քիչ հետո ամենայն հայոց կաթողիկոսն է դուրս գալու, թույլ տվեք, հա, այսքանով ավարտենք։ Հաջորդ նիստը չկա, հաջորդ նիստ չկա, նոր դատավոր է նշանակվելու, այո, նոր դատավոր եւ դրանից հետո այսքանը։ Պարոն Զորաբյան, իսկ ձեզ կա այստեղ դատավոր, որը կարող է գտնել, այսպես ասած իշխանության սրտի դատավորը եւ նրան կարող է մակագրվել եւ փոխել չէ վերջ տանել։ Գիտեք ինչ, վերջին 100 տարվա մեջ մեկ անգամ է նմանատիպ դեպք եղել, որը Խորեն Մուրադբեկյանի հետ կապված, երբ որ չեկիստները ուղղակի սպանել են ամենայն հայոց կաթողիկոսին 30-ական թվականին։ Եվ բնականաբար մինչև այսօր մենք չենք ունեցել նման դեպք, որ ամենայն հայոց կաթողիկոս նկատմամբ նման մեծ ճնշում լինի, այն էլ քրեական հետապնդում իրականացնեն։ Ընդ որում իր կանոնական լիազորության համար։ Երբ որ կարգալույցը հռչակ է մի մարդու, ես այսօր առիթ չեղավ, ուզում էի ներկայացնել դատան նրա ուխտադրությամբ հաստատուղթը, որով նա երդվել էր, ուխտ էր արել, որ ենթարկվելու ամենայն հայոց կաթողիկոսին եւ երբևիցե դուրս չի գալու իր դեմ։ Նա երդվել է։ Ես այսօր այդ թուղթն եմ ուզում հրապարակել, բայց դրա առիթը չունեցա։ Արման Սարոյանի վարքագիծը պահպանքը ինչպիսի էր, արդյոք այսպես վեհկեցվածքով է նստած, ինչպես է դրան դրսևորում դատական նիստին Վեհապարի դիմաց։ Առիթ չունեցանք իրեն լսելու, բայց վստահ եմ ինչ-որ մի բան մտածել էին։ Իրենք փորձելու են դռնփակի տանել, մենք փորձելու ենք դռնբացի պահել։ Ներողություն վարդան։ Նիստը ավարտվել է եւ Վեհապար Հայրապետի առաջնորդությամբ քայլելու ենք դեպի Մայր տաճար, ուր միասնական աղոթքից հետո Վեհապար Հայրապետը իր օրդության խոսքը կբերի ամենքից։ Խնդրում ենք պահպանել կարգ ու կանոնը, որը վայել է բոլոր քրիստոնյաներին։ Ով է չեպազրույց տալու։ Հիմա կտեսնենք, սրբազան ուրիշ